Լսի, ինքը մի քանի ամիս այդ մարդուն սպառնացել է։ Բացի հրապարակային սպառնալիքներից, ես վստահ եմ, որ իրան անձամբ են սպառնացել, որ տես դու պետքա կաթողիկոսին դավաճանես, չգիտեմ, հայ առաքելական Սուրբ եկեղեցուն դավաճանես, թե չէ այդ քո նկատմամբ վարքաբեկող տեղեկություններ կհրապարակվեն, չէ՞։ Նիկոլ Փաշինյանը ինքն է կազմակերպել այդ տեղեկությունների պատրաստումը եւ հրապարակումը, բայց Արշակ Սրբազանը ունեցել է երկու հնարավորություն։ Մեկը դավաճանի իր հավատքին, եկեղեցուն եւ ամենայն հայոց կաթողիկոսին ու անցնի Նիկոլի քրիստոնեությունը պղծողների աղանդի շարքերը, եւ մյուսը ասի ախպեր ինչ ուզում եք արեք։ Ինչ ուզում եք արեք, ուզում եք հորինեք, ուզում եք մի հորինեք, ուզում եք տարածեք, մի տարածեք։ Ինքը ընտրել է երկրորդ տարբերակը, որը անհամեմատ ավելի առաքինի, ավելի գովելի պահվածք է, քան եթե ինքը տրվեր Նիկոլի շանտաժին։